Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ քննարկման եմ ներկայացնում կարանտինի մասին որոշման մեջ փոփոխությունների նախագիծը։ Կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման նոր միջոցների ներդրումը հնարավորություն է ընձեռել վերանայել մեր սահմանափակումների շրջանակը, քանի որ սահմանափակումները իհարկե ինքնանպատակ չեն և ուղղված են կանխարգելելու վարակի տարածելիությունը, ուստի մենք ճկուն կերպով փորձում ենք ներդնելով պատվաստումային գործընթացը, դրան զուգընթաց, նաև հետևելով այլ երկրներում տեղի ունեցող արագ փոփոխությունները, թեթևացնել կարանտինի մասին որոշման կետերը։ Սուն նախագծով, ուրեմն այն քաղաքացիները, ովքեր որ կունենան պատշաճ պատվաստման հավաստագիրը, կանաչ անձնագիրը, այսինքն կունենան երկու դեղաչափ ստացած կլինեն, այսուհետև մեր երկիր գալու համար լրացուցիչ ՊՇՌ տեստի հանձնման կարիք չեն ունենա։ Այսինքն ՊՇՌ տեստի բացասական արդյունքը և պատվաստման կանաչ անձնագիրը հավասարապես կգործեն որպես սահմանի հատման պահանջ։ Պետք է իհարկե ուշադրություն դարձնել, որ սա մեր երկիր երկող, մեր երկիր մուտք գործելու պահանջն է, և դեռ այլ երկրների քաղաքականությունը ևս փոփոխվում է ժամանակի ընթացքում, և պետք է ուշադիր լինել երկրից մեկնելու համար, պետք է նայել, թե տվյալ երկիրը ինչ պահանջ է ներկայացնում։ Ես աշեշտում եմ, որպեսզի շփոթության առիթ չլինի, մենք դիտարկում ենք, որ որոշ երկրներ արդեն իսկ ունեն նման քաղաքականություն, որ պատվաստման հավաստագիրը հեշտացման և այնուհետև նաև կգա ժամանակը սահմանը հատելու միակ թույլատրելի միջոցն է, բայց մենք ևս փորձում ենք այսպես ժամանակից հետ չմնալ և մեր քաղաքացիներին զերծ պահել ավելորդ կատարվող հետազոտություններից և ֆինանսական միջոցներ ծախսելուց։ Կուզեի նշել, որ մեր կայքում մանրամաս ընկերպով ներկայացված է քայլ առ քայլ, թե ինչպես ներբեռնել հավելվածը, ինչպես դրանից օգտվել, և դա ևս շատ կարևոր է, որ մեր քաղաքացիները լավ տեղեկացված լինեն։ Հաջորդիվ մենք նաև ուրեմն փոփոխություն ենք մցրել մինչև 1 տարեկան երեխաներին երկիրելի մուտք գործելուց ՊՇՌ թեստավորման պահանջը հանել ենք, քանի որ ընտանիքներով գիտենք հիմա ճամփորդելու սեզոնը բացվում է ընտանիքներով, և ուսումնասիրություններ անելուց հետո հանգեցինք, որ մինչև 1 տարեկան երեխաներին զերծ պահենք, քանի որ եթե ընտանիքի անդամների մոտ բացասական է արդյունքը, ուրեմն շատ մեծ է հավանականությունը, որ մինչև 1 տարեկան երեխան այլոց հետ չի շփվում և ևս բացասական կլինի նրա թեստի արդյունքը։ Բացի դրանից փորձել ենք որոշման մեջ հստակեցնել, ուրեմն ՊՇՌ թեստի արդյունք չունեցող և հրաժարվող քաղաքացիների մեկուսացման և հոսպիտալացման կարգերը, քանի որ մեր օրենքը հնարություն է տալիս երկու ռեժիմ կիրառել, եթե անձը ունի որոշակի սիմպտոմներ, ապա նա ենթակա է հոսպիտալացման, բայց եթե չունի որևէ սիմպտոմ, այլ ուղղակի հրաժարվում է ՊՇՌ թեստ հանձնել և չունի պատվաստված լինելու մասին հավաստագիր, ապա նրա նկատմամբ կիրառվում է մեկուսացման ռեժիմը։